Արգելի գործընկերներ, շատ կարևոր է ցանկացած նախաձեռնություն, որը ուղղված է կամ ուղղված կլինի էպիդեմիոլոգիական օջախների բացահայտման, վարակակիրների շղթան կամ կոնտակտավորների շղթան բացահայտելու համար։ Պարոն Բադասյան, ինձ համար մեկ է անհասկանալի մնաց, թե պարոն Միրզոյանը հարցը տվեց և դուք բացատրեցիք, փորձեցիք բացատրել, ինչ էֆեկտ է ունենալու կամ ինչ ազդեցություն է ունենալու զանգի ժամը ֆիքսելը, ավարտը սկիզբը և ավարտը ֆիքսելը։ Նշեցիք, որ կոնտակտավորներին հայտնաբերելու համար, այդ կոնտակտավորները կարող են լինել ցանկացած անձ, որը տվյալ վարակակի հետ գտնվել է նույն տարածքում, խանութում, հանրային տրանսպորտում, տրանսպորտի կանգառում և այլն, փողոցում ուղակի կողքով քայլելուց կարող է նաև վարակվել և զանգի ժամը ֆիքսելը, օրինակ ես օրեկան խոսում 30-40 հոգու հետ, բայց կարող է չհանդիպեմ նրանցից որևիցե մեկի հետ այդ օրվա ընթացքում կամ ընդհանրապես չհանդիպեմ։ Եվ այստեղ անհասկանալի է, թե սա ինչպես է նպաստելու կոնտակտավորի հայտնաբերմանը, խնդրում այս հարցին, եթե կանադառնաք ևս մի քիչ ավելի մանրամասը բացատրելու, շնորհակալ կլինեմ։ Նաև ինձ հետաքրքիր էր այս նախագծի մշակման ժամանակ էպիդեմիոլոգի, որևէ էպիդեմիոլոգի հետ խորհրդակցել եք, թե չէ, խնդրում եմ այս հարցին ևս պատասխանել, որտեվ եթե կիրառության մեջ դիտարկենք, հայտնաբերել ենք, ֆիքսել ենք հիվանդ անձ, ինչ ենք անում, գնում ենք 14 օր հետ և դիտարկում ենք կամ վերլուծության արդյունքում փորձում ենք բացահայտել այդ 14 օրվա ընթացքում նա ում հետ է հանդիպել կամ կոնտակտ ունեցել։ Էպիդեմիոլոգիական շղթան կամ կոնտակտավորներին հայտնաբերելու տեսակետից սա, վստահեցնում եմ ձեզ, զրոյական էֆեկտ ունի, եթե մեկ օրից ավել է անցնում կոնտակտավորին հայտնաբերելու ժամանակը, բացարձակ որևէ էֆեկտ չունի այդ միջոցառումները, քանի որ ենթադրենք 5 օր առաջ հայտնաբերեցինք, որ այսինչ անձի հետ է հանդիպել, նրան տեղեկացրեցինք կամ մեկուսացրեցինք, իսկ այդ անձը այդ 5 օրվա ընթացքում հանդիպել է ևս 50 հոգու հետ, դրանից 2 օր անց այդ 50 հոգին հանդիպել են գումարային 500 հոգու հետ, և կարծում եմ էպիդեմիոլոգիական վերահսկողության տեսակետից այս նախագիծը ձգտում է զրոյի։ Շնորհակալություն։